Այս ամեն ինչը, որ տեղի է ունենում, ինչպես նշեցի, նստվածք է թողնում, հետևանքներ կարող է ունենալ ապագայում։ Դրանք հետո կտեսնենք։ Հետո կարող ենք տեսնել այդ հետևանքները, որովհետև պատերազմը, որ ավարտվում է, յուրաքանչյուր պետություն, յուրաքանչյուր երկիր պատերազմից հետո վերանայում է իր քաղաքականությունը, դիտարկում է, թե ով ինչպես է վարվել, ոնց է դրսևորել իրեն այս պատերազմի ընթացքում, մանավանդ եթե, ինչպես նշեցի, դա լինի տարածաշրջանային գերտերություն։ Ես հույս ունեմ, որ սա միտումնավոր չէ, սա թարասթափվածության արդյունքն է, այն թարասթափված քաղաքականությանը գոնե արտաքին ասպեկտում, որը վարում է այս իշխանությունները, դրա արդյունքն է։ Միտում չլինի այս ամեն ինչում։ Շատ հույսով եմ, որ այդպես լինի, որտեվ եթե միտում եղավ եւ եթե մյուս կողմը, այսինքն այս դեպքում Իրանի Իսլամական Հանրապետությունը եզրակացեց, հասավ այն եզրակացության, որ այստեղ միտում կար, դա շատ վատ հետևանքներ կարող է ունենալ երկու երկրների հարաբերությունների վրա։